Վերջին 2,5 ամսում ավելի քան կես միլիարդ դրամի 10 անշարժ գույք է վերադարձվել պետությանը։ Դրանց թվում է Գարեգին Հովսեփյան փողոցի հեռուստաաշտարակին հարող տարածքում գտնվող 1 հեկտար հողատարածքը, որի շուկայականի մոտարկված կադաստրային արժեքը գերազանցում է 360 միլիոն դրամը։ Սա մեկ գործով անցնող Երևանի տարբեր հատվածներում ապօրինի օտարված 16 հողամասերից մեկն է։ Բացի այս գործից նաև քրեական վարույթ է քննվում, որով մեղադրյալ են 11 անձ, այդ թվում կադաստրի կոմիտեի նախկին պաշտոնյաները։ Պետությանը վերադարձված 10 անշարժ գույքերից երեքը հաշտությամբ փոխանցվածներն են։ Մերձավան բնակավայրում, ներկայումս Փարաքար համայնքում, երկու առանձին դատական գործերի շրջանակներում կնքված եւ հաստատված հաշտության համաձայնությունների հիման վրա համայնքի սեփականության իրավունքն է գրանցվել գյուղատնտեսական նշանակության եւ բնակավայրերի նշանակության երկու հողատարածքների նկատմամբ, որոնցից մեկի վրա առկա են նաեւ շինություններ, եւ այս երկու գույքերի ընդհանուր արժեքը գերազանցում է 19 միլիոն դրամը։ Բացի այդ, հաշտության համաձայնության կնքման արդյունքում պետությանն է փոխանցվել 79 միլիոն դրամից ավելի գումար։ Պետությանը վերադարձվել է նաև Ծաղկաձորի 3 հեկտար հողամասը։ Բոլորը հանգստի համար նախատեսված հատուկ պահպանվող տարածքներ են եւ արժեքների հանրագումարը գերազանցում է 56 միլիոն դրամը։ Համայնքային շահերի պաշտպանության լիազորության շրջանակում Եղեգնաձոր համայնքի սեփականության իրավունքն է գրանցվել Մալիշկա բնակավայրի 7000 քառակուսի մետր մակերեսով 4 հողատարածքների նկատմամբ։ 4 հեկտար մակերեսով հողատարածք էլ Աշտարակ խոշորացված համայնքին է փոխանցվել։ Այն դատախազի խոսքով համայնքի նախկին ղեկավարը օրենքի խախտմամբ օտարել էր որդուն։ Կան նաև հայցեր, որոնք թեև բավարարվել են, սակայն դեռ օրինական ուժ չեն ստացել։ Դատական ակտերի օրինական ուժի մեջ մտնելուց հետո 1 միլիարդից ավելի դրամական միջոցներ եւ գույքեր կվերադարձվեն պետությանը։ Ամենախոշորը պետությանը պատճառված վնասի բռնագանձման հայցապահանջն է եղել՝ 629 միլիոն դրամ, որը դատարանը բավարարել է եւ օրինական ուժի մեջ մտնելուց հետո գումարը կփոխանցվի պետական բյուջե։ Մյուսը Կոտայքի մարզում դարձյալ Ծաղկաձորում կես հեկտար մակերեսով հողատարածք է, որի արժեքը գերազանցում է 9 միլիոն դրամը։ Եղեգնաձոր համայնքին են վերադարձվել ընդհանուր 3 հեկտար մակերեսով 4 հողամասեր, երկու առանձին դատական գործերի քննության ընթացքում։ Դատախազության պաշտոնյան առանձնացնում է նաև Ջերմուկի 13,000 և 2600 քառակուսի մետր մակերեսով երկու հողատարածքները, որոնց ընդհանուր շուկայական արժեքը 271 միլիոն 244 հազար դրամ է։ Պարզվել էր, որ նախկին քաղաքապետը 2015 թվականին վարձակալության մրցույթում հաղթող էր ճանաչվել եւ պայմանագիր կնքել իրեն իսկ պատկանող Ջերմուկի Իմպելասերա փակ պատասխանատվությամբ ընկերության հետ եւ երկու հողատարածքներ 50 տարի ժամկետով, մեկը տարեկան 50 հազար դրամ վարձավճարով, մյուսը 13 հազար դրամ վարձավճարով հանձնել էր համապատասխան ընկերությանը։ Բացի այդ, պետությանը կփոխանցվեն նաև Նորքում գտնվող երկու հողատարածքներ, որոնց շուկայական արժեքը գերազանցում է 525 միլիոն դրամը։ Միաժամանակ դատախազությունը 16 հայցադիմում է ներկայացրել դատարան Իջևան համայնքի քաղաքային զբոսայգու տարածքում գտնվող հողամասերի կառուցապատման իրավունքները հարկադիր դադարեցնելու և հողատարածքները Իջևանին վերադարձնելու պահանջով։ Տաթև Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։